Զինվորը առաջին օգնությունը ստացել է Վարդենիսի հոսպիտալում, ես ինքս աշխատում եմ Վարդենիսի հոսպիտալում, բժշկուհի եմ, և զինվորին առաջին օգնություն ցույց տալուց հետո զինվորը տեղափոխվել է Ճամբարակ, Երևան, Սևան ճանապարհով, ծովակի ճանապարհով նման հիվանդի տեղափոխում չի եղել, դա զրպարտանք է, և իրենց հերոսացնել Արամ Մելքոյանին դա ճիշտ չի։ Մենք բազմաթիվ անգամներ տեսել ենք, թե Արամ Մելքոյանը ինչ է արել Վարդենիսում առանց որևիցե սահման գնալու, միայն զինվորական համազգեստ կրելով գնացել է, ասենք եկել է հոսպիտալ, գնացել է համայնքապետարան, բայց սահման նա եթե գնացել է շատ եզակի, և ինքն էլ ինչ որ ես լսել եմ, չգիտեմ, չեմ կարող վստահ ասել, բայց որ ինքը գնացել է ադրբեջանցիների հետ թե ախմել, Պասարգեչարի քաղաքապետ, ինչ որ նման բաներ լսել եմ, որի համար ամաչում եմ։ Քիչքանը Արամ Մելքոյանի որ կեղծիքա զինվորին չթույլատրել ճանապարհով տանել, և նման բան չի եղել, ես ինքս զինվորական հոսպիտալի բժիշկ եմ, նման բան չի եղել, պաշտոնապես հայտարարում եմ։ Ներողություն, իսկ այս ընթացքում ավական ու այլ անդամների վրա ճնշումների փորձեր եղել են։ Ամեն մեկին առանձին-առանձին եղել է ճնշումներ, համոզել, խոստումներ տալ, բոլորին եղել է, այսինքն իշխող ուժը կպեն բոլորին նման խոստումներ տվել, նման բաներ ասել։ Ընտրակաշարք ասեցին, պրինց, ալյուր, պանիր, այսինքն սոցիալական աջակցության ներքո նման, այո, նկարներ հղվեցին, նկարներ դրվեցին սոցցանցերում։ Իսկ իմ ճնշումների վերաբերյալ մասնավորապես ընդդիմությանն էր վերաբերում, դուք ևս ընդդիմության անդամների նկատի ունեիք, օրինակ ձեր կամ ձեր դուրս գործընկերների նկատի։ Բոլոր գործընկերներին տարբեր խոստումներ են տվել, քվյարկիք մեզ։ Դուք պիտի որ բավարարվաս։ Ընդդիմությունը միասնական է լինելու միանշանակ, որովհետև քիչ առաջ ՔՊԱԿ-ն ավականին ասում էր, որ միստը փակ է լինելու, և դուք չգիտեք, թե ովում էր ընտրել, ում է ընտրել։ Ուրեմն ըստ օրենսգրքի ընտրությունը լինելու է բաց, եթե լինի փակել, էլի ընդդիմությունը միասին է, միասնական է, և նման ճնշումների համար ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որպես ժողովրդավար երկիր ամաչում եմ նման ճնշումների համար։ Լավ, նայեք ինձ, ես եմ։